Շատերն են սիրում ծիրանը, սակայն քչերը գիտեն, թե ինչ օգտակար հատկություններով է օժտված այս արևային միրգը։ Ծիրանին նաև ասում են հայկական միրգ։ Այն Հայաստանի խորհրդանիշներից մեկն է և առանձնահատուկ տեղ է զբաղեցնում ազգային մշակույթում։ Ծիրանը Հայաստանում ամենասիրված մրգերից է։ Հայկական ծիրանը ոչ միայն համով է տարբերվում այլ ծիրաններից, այլ նաև իր յուրահատուկ գույնով։ Այս յուրահատուկ մրգի գույնը ոչ դեղին է, ոչ նարնջագույն։ Այն ունի հենց ծիրանագույն երանգ։ Գույնի անունը ծագել է հենց ծիրանի անվանումից։ Ժամանակակից աշխարհում հաճախ մարդիկ տառապում են արագ հոգնելիությունից և կենսական ուժի պակասից, բայց շնորհիվ ծիրանի մեջ պարունակվող մագնիումի և ֆոսֆորի կարելի է այդ խնդիրը արագ լուծել։ Ծիրանը բարելավում է նաև ուղեղի ակտիվությունը։ Թարմ ծիրանը անվնաս է համարյա բոլորի համար, անգամ նրանց համար, ովքեր ունեն ավելորդ քաշ, քանի որ 100 գրամ ծիրանում ընդամենը պարունակում է 48 կիլոկալորիա։ Ծիրանը հարուստ է նաև B, C, H, E, P խմբի վիտամիններով, A պրովիտամինով, երկաթով, արծաթով, կալիումով։ Այն պարունակում է նաև պեկտին, որը ունակ է օրգանիզմից հանել տոքսիկ նյութերը և խոլեստերինը։ Այս հիանալի միրգը բարձրացնում է հեմոգլոբինի մակարդակը, ինչը նպաստում է իմունիտետի ամրապնդմանը։ Բարենպաստ է ազդում նաև արյան գոյացման գործընթացի վրա, ինչը հատկապես կարևոր է սակավարյունությամբ տառապող մարդկանց համար։ Ծիրանի կանոնավոր օգտագործումը օգնում է լավացնել հիշողությունը և ակտիվացնում է գլխուղեղի աշխատանքը։ Օգտակար է հատկապես մտավոր աշխատանքով զբաղվողների համար։ Միրգը խորհուրդ է տրվում քաղցրի սիրահարներին։ Այն կարող է հիանալի աղանդեր դառնալ և փոխարինել պաղպաղակին, բարձր կալորիականություն ունեցող թխվածքներին։ Ծիրանը նպաստում է ավելորդ կիլոգրամներից ազատվել ինչպես թարմ, այնպես էլ չորացրած վիճակում։ Ավելին, այն համարվում է բնական լուծողական և բարերար ազդեցություն է գործում գալարակծկումների վրա։ Միրգը արագացնում է նյութափոխանակությունը։ Ծիրանի մեջ պարունակվում է մեծ քանակությամբ կարոտին, որը օգնում է պաշտպանել օրգանիզմը միզածորանի, ստամոքսի և թոքերի քաղցկեղից։ Որպեսզի հասնեք այսպիսի անհավանական պաշտպանության, հարկավոր է օրական ուտել 5-ից 6 հատ թարմ ծիրան։ Ծիրանն իր մեջ պարունակում է ռեկորդային քանակությամբ ֆլավոնոիդներ, որոնք բարենպաստ ազդեցություն են ունենում անոթների վրա, պնդացնում են դրանց պատերը։ Ծիրանը խորհուրդ է տրվում օգտագործել այն մարդկանց, ովքեր ունեն երակների վարիկոզ լայնացում։ Շատ արդյունավետ հակամիկրոբային միջոց է,